Սանդիլը հին հայկական ուտեստ է, ապուր է, որը շատ պատրաստել են հին ժամանակներ որպես տոնական ամանորյա ուտեստ, դրել են սեղանին ամանորյա սեղաններին և քանի որ դա Պասի շրջանն էր հին ժամանակում նոր տարին նշվում ամանորը, դրա համար այդտեղ պասային ուտելիքներ էին, հիմնականում հենց հատիկավոր բույսերից պատրաստված ուտելիքներ։ Այդ ժամանակ օգտագործում էին առանց յուղի տեսակը և սառը վիճակում էին մատուցում և հատիկավոր, քանի որ միշտ հայտնի է, որ հատիկավոր բույսերը, հատիկները դրանք առատության նշան են և ամանորին այդպես առատություն էին միմյանց մաղթում այս ուտեստով։ Հիմա մենք պատրաստում ենք մի քիչ փոփոխված տարբերակը, մենք յուղով ենք պատրաստելու որպես ապուր և մատուցելու ենք տաք վիճակում։ Այստեղ մենք օգտագործել ենք ցորենով, եգիպտացորենի հատիկներով և խոշոր լոբիով տեսակը, բայց տարբեր շրջաններում տարբեր ձևով են օգտագործում, պատրաստում, լինում է նաև աճարի ծավալով, տարբեր հատիկներ են օգտագործում։ Ճաշատեսակը պատրաստում ենք ավելուկով ապուրը, որը մեզ մոտ շատ տարածված է, ասեմ, որ ավելուկը մեզ մոտ որպես սնունդ են օգտագործում, բայց հիմնականում միայն հայերն են որպես սնունդ օգտագործում, աշխարհում ընդունված է որպես դեղաբույս։ Այո, մոտ դեղաբույս, բայց մենք նաև օգտագործում ենք որպես, այո։ Հա, նույնիսկ ամեն ինչին վառված մաշկի մակերեսին են ավելուկի հենց թերթերը դնում, տերևները դնում, թարմ վիճակում, եփած վիճակում, կաթով եփած ավելուկի տերևները օգտագործում են նաև արմատը, ցողունը տարբեր հիվանդությունների համար, մինչև աղեստամոքսային այդ հիվանդություններից մինչև մաշկային հիվանդությունների դեպքում օգտագործում են։ Բայց մենք հայերս նաև որպես սնունդ ենք օգտագործում։ Մյուսը ավելուկով ապուրն ենք պատրաստելու, որի համար նախօրոք սոխարեց ենք անում։
Հիմա ապուրի համար նախորոք խաշել ենք ավելուկը։ Իհարկե, այստեղ ավելի շատ ապուրի ջուր որպես օգտագործում են հենց խաշած ջուրը, բայց մենք սովորական ջրով կանենք։ Հիմա մանր կտրատելու ենք։ Հա։ Դե նա ոչի՞չ որ սոխոտ է։ Ոչինչ։ Կարող է դրանք հետոցնեք։ Ինչ որ երևի կիսը։ Չէ։ Թելն էլ հետն եմ գցելու։ Հերիք եղավ։ Ավելուկը նախորոք հավաքում են դաշտից, հիմնականում ամռան ամիսներին, մի քանի անգամ ինքը երբ խաղում են նորից տերևներ ա տալիս, մի քանի անգամ կարելի է նույն թփից օգտվել, լավ լվանում են ու այդպես հենց հյուսում են նոր են չորացնում։ Հա, ուրեմն հյուսում են, ապա տենց արևի տակ իրան չի կարելի չորացնել իհարկե, այդպես վառարանների կողքին սարում են հիմնականում այս պրոցեսն անում ու սարում միշտ այդ վառարանը վառ է լինում, այտենց վառարանի կողքին չորացնում են, ապա գեղեցիկ փունջ են սարքում, այդպես լավ կլներ որ դրանից ունենայինք, հիմա չունեմ։ Գալեր են, հա, պատրաստում ու արդեն հիմա ավելացնում ենք կտրատած սոխը, ձիթայողին և սպասում ենք սովորական մինչև վարդագույն դառնալը սոխի։ Հետո պատրաստման եղանակները շատ տարբեր են, ես հիմա կպատրաստեմ ավելի հեշտ տարբերակը, հետո ավելուկը վրան ենք լցնում, մի քիչ տապակվում է ու ջուր ենք ավելացնում համեմունքները, ախ ու սպասում ենք եփվի։ Հիմա մեր սոխերացը պատրաստ է, ավելացնում ենք կտրատած ավելուկը։ Մի փոքր տապակվի ու արդեն ջուրը կավելացնի։ Ստելու ենք նաև օլմայի մեր շամոտի տարբերակը, մենք օգտագործում ենք լոբու տերևներ, այստեղ ունենք նաև խաղողի տերևներ, որը ընդունված է, նաև բազուկի տերևներ ունենք, մենք այս երեք
Նաև տոլման պատրաստելու ժամանակ մեզ մոտ տոլմայի տակ դնում են ոսկորոտ մսեր, հիմնականում երբ որպես այլևս ոսկորից չի բաժանվում, այդ ոսկորները դնում են և այդպես ավանդում։ Հիմա նույն ձևով ոնց կաղամբի կամ ոնց կաղամբի կամ խաղողի տերևներով են պատրաստում, նույն ձևով ենք նաև ծանդիլ և սոխարեցը, ծանդիլը ինչ հայդոցնում անվանել են նաև կճախաշ, պատրաստում են հատուկ կավե կճուճներում, կճախաշ էին ասում։